Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լրատվական կենտրոնն է շարունակում, այս թողարկման ընթացքում դիտեք։ Արդյոք Բաքուն խաղաղության պայմանագրի ստորագրման նոր նախապայման է դնում։ Կան հարցեր, այո, կարևոր հարցեր, որտեղ դեռ չունենք փոխըմբռնումներ։ Բաքուն և Թբիլիսին համաձայնեցրել են դեպի Հայաստան ադրբեջանական վառելիքի մաքսատուրքերի հարցը։ Երևանը տարանցման սակագինը բարձր էր համարում։ Երևանն ու Անկարան հաջորդ տարվանից անվճար վիզա կտան դիվանագիտական անձնագրեր ունեցողներին։ Սիմվոլիկ այս քայլին կարող է հետևել իրական տեղաշարժը։ Ապելսին 5 հատ, կարալյոկ 5 հատ։ Թոշակը քիչ է, ապրանքը թանկ, ինչպես են թոշակառուները պատրաստվում ամանորին։ Մեր վարչապետն ասել է, ով ինչքան կարա, թող այնքան ուտի։ Չկա չուտի, չքնի։ Լավ տրանսպորտային ցանցին երևանցիները դեռ ամենակիչը 3 տարի պետք է սպասեն, հնարավոր է նաև 5։ Ունենալու ենք վերջնականացված հանրային տրանսպորտի բարեփոխում։ Ինչ պայմանավորվեցին Թրամփն ու Զելենսկին Մայամիում։ We discussed a lot of things. As you know, I had an excellent phone call with President Putin that lasted for over 2 hours. 2025-ին հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագիրը չստորագրվեց։ Եթե հրապարակային Ադրբեջանը մեկ նախապայման էր բարձրացնում Հայաստանի սահմանադրության փոփոխությունը, ապա նախօրեին Հայաստանի արտգործնախարարը չլուծված հարցերի մասին է խոսել։ Արդյոք ինչպես Ադրբեջանի արտգործնախարարն էր ուղիղ ասել, խոսքը Հայաստանի տարածքով Ադրբեջանը Նախիջևանին կապող թրիփ նախագիծը գործարկելու մասին է։ Երևանի և Բաքվի միջև կան հարցեր, որոնց շուրջ կողմերը դեռ համաձայնության չեն հասել։ Երեկ հանրայինի եթերում հայտարարել է արտգործնախարարը։ Արարատ Միրզոյանը սակայն չի հստակեցրել, որոնք են այդ հարցերը։ Դեռ չենք պայմանավորվել։ Օգոստոսին Վաշինգտոնում ձեռք բերված համաձայնություններից հետո հայկական կողմը պնդում է, խաղաղություն է հաստատված։ Ադրբեջանից մինչդեռ հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագրի ստորագրման համար պահանջում են փոխել սահմանադրությունը։ Արտգործնախարար Միրզոյանը չլուծված խնդիրներից խոսելիս կենտրոնացավ հենց այս հարցի վրա, պնդելով, թե այդ օրակարգի շուրջ Բաքվի հետ բանակցություններ չկան։ Պետք է սա ավարտվի ստորագրմամբ եւ հետո վավերացմամբ։ Եվ Իրենք ունեն իրենց պատկերացումը, մենք այդ պատկերացումը չենք կիսում։ նկատի ունեք համադրական բարեփոխումներ Այո, մենք չունենք երկկողմ այդպիսի երկու կողմից ընդունված եւ դրա վրա աշխատվող օրակարգ։ Նկատի ունեմ սահմանադրության հարցը, հա, իրենց կողմից բարձրացվող։ Իրենք ունեն իրենց պատկերացում, մենք ունենք մեր եւ դեռևս այստեղ համաձայնություն չունենք։ Ես ասեցի, որ մենք բազմաթիվ հարցեր լուծել ենք, բազմաթիվ բաներ արվում են եւ կան հարցեր, այո, կարևոր հարցեր, որտեղ դեռ չունենք փոխըմբռնում եւ համաձայնություն, դե պետք է շարունակենք աշխատել։ Հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ստորագրման հեռանկարից անցած շաբաթավերջին խոսել էր Ադրբեջանի արտգործնախարարը։ Ջեյհուն Բայրամովը վերահաստատել էր Բաքուն փաստաթուղթը կստորագրի Հայաստանի սահմանադրության փոփոխությունից հետո։ Ավելին, Ադրբեջանի արտաքին դիվանագիտության պատասխանատուն ստորագրման համար եւս մեկ պայման էր առաջ քաշել՝ թրիփ նախագծով ստանձնած պարտավորությունների լիարժեք կատարումը։ Արդյոք Բաքուն թրիփի իրականացումը դարձնում է նոր նախապայման, այն կապելով հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ստորագրման հետ։ Իշխանական պատգամավոր արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Հասմիկ Հակոբյանը կարծում է ոչ։ Բանակցությունները ընթանում են, որևէ այս փուլում, հա, մեզ մնացել է միայն ժամանակի հետ կապված, տեղի հետ կապված պայմանավորվածությունները եւ այո ադրբեջանական կողմից որոշակի հայտարարություններ տարբեր մակարդակներում լսում ենք, բայց ես դա ձևակերպում եմ իբրև անհանգստություն, խոչընդոտ որպես չեմ ընկալում դա, այլ անհանգստություն, որովհետեւ այո հայկական կողմում այս պահի դրությամբ օգոստոսի 8-ից հետո չկա
այս րոպեի դրությամբ արկա ենթակառուցվածքա։ Վարչապետն անցած շաբաթ արտգործնախարար Միրզոյանն էլ երեկ նշել են թրիփի իրականացման աշխատանքները կսկսեն 2026-ի ամռանը։ Բաքվից պնդում են 2026-ի ավարտին իրենց կողմում շինարարությունը կավարտվի։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի գնահատմամբ Ադրբեջանին շինարարության դանդաղումը չէ, որ անհանգստացնում է։ Նրա կարծիքով Բաքվի ակնկալիքներն այլ են։ Ադրբեջանն այդտեղ ունի ոչ թե զուտ ֆիզիկական շինարարության մեկնարկի ակնկալիք, Ադրբեջանն այդտեղ ունի, այսպես ասած, մասնակցության եւ որոշակի իրավունքների ակնկալիք։ Եվ իմ այդ եզրակացության հիմքը Ադրբեջանի նախկին արտգործնախարար Թոֆիկ Զուլֆուղարովի օրերս արած հայտարարությունն էր, որ Ադրբեջանը սեփականության իրավունք ունի Մեղրու երկաթուղու նկատմամբ։ Ադրբեջանը երբեք անգամ ոչ պաշտոնական խողովակներով այդպիսի հայտարարությունները պատահական չի բարձրաձայն։ Անկասկած է, որ Զուլֆուղարովի բարձրաձայնած այդ այսպես ասած միտքը, այսպես կոչված սեփականության իրավունքի վերաբերյալ, դա Ադրբեջանի պաշտոնական օրակարգ է, դա Ադրբեջանի պետական քաղաքականության մաս է։ Վաշինգտոնյան փաստաթղթով Ադրբեջանը անխոչնդոտ ճանապարհ կստանա դեպի Նախիջևան, իսկ Հայաստանը միջազգային եւ ներպետական հաղորդակցություն փոխադարձ առավելություններով։ Իսկ թրիփ ծրագրի շրջանակը սահմանելու նպատակով Հայաստան ու Միացյալ Նահանգներն աշխատելու են փոխադարձաբար համաձայնեցված երրորդ կողմերի հետ։ Հակոբ Բադալյանը պատահական չի համարում, որ հռչակագրում նման կետ կա։ Սա հիմք է ենթադրելու, որ թրիփի անմիջական այդ իրավակարգավորումների հարցերը դեռ բաց են եւ կողմերն էլ հայտարարում են, որ այդտեղ դետալները դեռ պետք է համաձայնեցվեն եւ հետեւաբար սա նշանակում է, որ այդտեղ կարող է ինչ որ ներառվածություն ունենալ առնվազն տեսականում Ադրբեջանը եւ Ադրբեջանը բնականաբար ձգտելու է առավելագույնս գործնական ներգրավվածություն ունենալ այդտեղ։ Հայաստանի, Միացյալ Նահանգների եւ Ադրբեջանի ստորագրած եռակողմ փաստաթղթում նաեւ նշված է. ճանապարհները բացվելու են պետությունների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ իրավազորության սկզբունքների պահպանմամբ։ ՔՊԱ-ական Հասմիկ Հակոբյանին հարցրինք Թրամփի ուղու իրականացման համար կան հարցեր, որոնց վերաբերյալ Երևանն ու Բաքուն դեռ համաձայնության չեն հասել։ Այս փուլում ինձ որևէ բաց մնացած հարց հայտնի չէ, բայց պետք է նաև հասկանալ, որ ես ամեն ինչ չէ, որ գիտեմ, որտեղ ուղիղ բանակցողները ավելին գիտեն։ Որ թրիփի կամ ինչպես ադրբեջանցի եւ թուրք պաշտոնյաներն են հաճախ անվանում Զանգեզուրի միջանցքի շուրջ Երևանն ու Բաքուն դեռ վերջնական համաձայնություն չունեն, մեկ ամիս առաջ հայտարարել էր նաեւ Թուրքիայի արտգործնախարարը։ Հակամ Ֆիդանը նշել էր մութ հարցեր կան, մասնավորապես ինչ բնույթ է ունենալու այդ միջանցքը, ով է այն շահագործելու, ովքեր են լինելու գործընկերները։ Երևանը այս հայտարարություններին ուղիղ չէր արձագանքել։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի գնահատմամբ Բաքուն խաղաղության համաձայնագիր չի ստորագրի ոչ միայն Հայաստանի սահմանադրության փոփոխությանը հասնելու, այլ նաև թրիփի հարցում զիջումներ կորզելու համար։ Ադրբեջանի եւ Վրաստանի արտգործնախարարներն այսօր կայացած հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են ադրբեջանական վառելիքի Հայաստան առաքման հարցը։ Ըստ Բաքվի, կողմերին հաջողվել է համաձայնության գալ Վրաստանի տարածքով դեպի Հայաստան առաքվող ադրբեջանական վառելիքի վրա կիրառվող մաքսատուրքերի հարցում։ Հայաստանցի պաշտոնյաները բարձր էին համարում տարանցման սակագինն ու ուղիղ առևտուր էին առաջարկում։ Թբիլիսին բենզինի առաջին խմբականակի համար տարանցման գումար չէր գանձել։ Հայաստանցիներին ամանորյա ուղերձ է հղել հեռացող ԱՄՆ դեսպանը։ Քրիստինա Քվինը համարում է, որ 2025-ին հայ-ամերիկյան հարաբերությունները ավելի մեծ առաջընթաց են գրանցել, քան Հայաստանի անկախացումից ի վեր որևէ այլ տարում։ Դեսպանը դրա ապացույցն է համարում այս օգոստոսին Սպիտակ տանը կայացած հանդիպումը, որի ընթացքում ըստ նրա ձեռք բերված հայ-ամերիկյան համաձայնությունները ուղենիշ կդառնան հետագա տասնամյակների համար։ Իսկ հայ-թուրքական գործընթացն ինչ փուլում է։ 4 տարի շոշափելի արդյունքներ կարգավորման հարցում չեն գրանցվել, սահմանի երկու կողմերում բարձրաստիճանները մոտ ապագայի համար սիմվոլիկ քայլերից են խոսում։ Այսօր հայտնի դարձավ դրանցից առաջինի մասին, իսկ Արմավիրին սահմանակից Իգդիրում անցակետ են վերանորոգում, բայց հայաստանցի պաշտոնյաները սահմանի բացման ժամկետներ չեն նշում։ Ինչ տեղաշարժ կարող է լինել կարգավորումը մշտապես հայ-ադրբեջանական հաշտությամբ պայմանավորող Թուրքիայի հետ հարաբերություններում։ Օրինակ, սիմվոլիկ մի քայլ կարող ենք տեսնել
մինչև տարվա սկիզբ, այսինքն դեռ 2 օր մնացել է 2 օր։ Հասկացա։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանի այս հայտարարությունից մեկ օր անց արտաքին գերատեսչությունը հայտարարեց, թե Հայաստանն ու Թուրքիան որոշել են դյուրացնել վիզաների տրամադրումը դիվանագիտական, հատուկ եւ ծառայողական անձնագրեր կրողների համար։ 2026 թվականի հունվարի 1-ից երկու երկրների դիվանագիտական, ծառայողական եւ հատուկ անձնագիր կրող անձինք կարողանալու են էլեկտրոնային վիզա ստանալ անվճար։ Մինչ կողմերը հայտարարում են անվճար վիզաների մասին, այն էլ միայն դիվանագիտական անձնագիր ունեցողների համար, Թուրքիա-Հայաստան սահմանին Ալիջանի անցակետում վերազինման աշխատանքներ են ընթանում։ Ընդ որում Հայաստանի հետ սահմանակից Իգդիրում լույս տեսնող պարբերականն այսօր գրել է, որ անցակետը նախատեսված է բացել հունվարին եւ այդ պատճառով աշխատանքները մեծ արագությամբ են ընթանում։ Ավելինս, տեղական պարբերականի Իգդիրի նահանգապետ Էրկան Թուրանը անձամբ է վերահսկում մաքսային տարածքում իրականացվող աշխատանքները եւ ակնհայտ է, որ սահմանային անցակետի բազմաթիվ խնդիրներ, որոնց լուծումը իրականում պահանջում էր ամիսների աշխատանք, ավարտվում են կարճ ժամանակահատվածում։ Ալիջանի սահմանակետի բացումը մեծ սպասումներ է առաջացրել նաև սահմանի այն կողմում, Իգդիր նահանգում։ Տեղական մամուլն ընդգծում է, որ սահմանի բացման դեպքում ակնկալվող ուղևորափոխադրումների եւ տրանսպորտային միջոցների երթևեկության աճի պայմաններում ճանապարհային ենթակառուցվածքները անբավարար են եւ հետեւաբար մոտ 3000 բնակչություն ունեցող Քարաքոյունլու քաղաքի կենտրոնական հանգույցին միացնող ճանապարհը պահանջում է Թուրքիայի եւ Հայաստանի միջև նոր կամրջի կառուցում եւ գործող ճանապարհի լայնացում։ Եսիլ Իգդիր պարբերականը արձանագրելով, որ տրանսպորտային եւ ենթակառուցվածքային խնդիրների լուծումը չափազանց կարևոր է Ալիջանի սահմանային անցակետում, միաժամանակ տեղեկացնում է, որ անցակետը ուղևորափոխադրումների համար նախատեսված է բացել մինչև օգոստոս։ Իգդիրում ակնկալում են, որ Ալիջանի սահմանային դարպասը բացելուց հետո նահանգի բնակչությունը կշահի առևտրի, զբոսաշրջության եւ լոգիստիկայի առումով։ Այն, որ Անկարան Երևանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում հաջորդ տարի կդիմի խորհրդանշական քայլերի, օրերս հայտարարեց Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ Ադրբեջանն ու Հայաստանը խաղաղության պայմանագրի ստորագրմանը մոտ են, քան երբեք։ Մենք Ադրբեջանի հետ երկխոսությամբ առաջ ենք տանում նաև մեր հարաբերությունների կարգավորման գործընթացը Հայաստանի հետ։ Հուսով եմ, որ հաջորդ տարվա սկզբին մենք այդ ուղղությամբ որոշ խորհրդանշական քայլեր կանենք։ Թուրքիայից հնչած այս խոստմանն ի պատասխան վարչապետ Նիկոլ Փաշինյանը արձագանքեց, թե կոնկրետ քայլեր անելու պահը հասունացել է։ Մեր երկկողմ երկխոսության մակարդակով արդեն հասունացել այն պահը, երբ որ ինչ-որ սիմվոլիկ եւ նույնիսկ ոչ սիմվոլիկ ավելի լայն եւ կոնկրետ քայլեր պետք է տեղի ունենան եւ ես հույս ունեմ, որ այդ քայլերը տեղի կունենան։ Այս հայտարարությունից հետո արդեն պետեկամուտների կոմիտեում տարեվերջյան միջոցառման ժամանակ վարչապետ Փաշինյանը տեղեկացրեց, թե զարգացումներ են սպասում ոչ միայն Հայաստան-Ադրբեջան, այլև Հայաստան-Թուրքիա սահմանին։ Արդեն 3 Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը վստահեցրեց, որ հայ-թուրքական հարաբերություններում մոտ ապագայում առաջընթաց կլինի։ Ժամկետներ սակայն Արարատ Միրզոյանը խուսափեց նշել։ Ես չեմ կարող ասել դա կլինի հունվարի 1-ին, 10-ին, թե 20-ին, թե 30-ին։ Ես չեմ կարող ասել դա հունվարին կլինի, այսինքն չեմ ուզում այդպիսի գնահատական կանխատեսում անել։ Ես չեմ ուզում ասել ամբողջական գործընթացը, բոլոր հնարավոր քայլերը տեղի կունենան հունվարին, թե մի մասը կլինի հունվարին, մի մասը մարտին, մի մասը մայիսին, կամ սեպտեմբերին, կամ հաջորդ դեկտեմբերին, բայց այդքան երկար չեմ կարծում, թե ամբողջը տևի։ Ավելի քան 3 տարի Թուրքիան այդպես էլ չի կատարում խոստումը եւ չի բացում սահմանը անգամ երրորդ երկրների եւ դիվանագիտական անձնագրեր ունեցող քաղաքացիների համար։ Հայաստանի հետ հարաբերությունների հաստատումը մշտապես պայմանավորելով հայ-ադրբեջանական կարգավորմամբ։ Ցամաքային սահմանը բացելու համաձայնությունը երկու երկրների բանագնացները Ռուբեն Ռուբինյանն ու Սերդար Քլիչը ձեռք էին բերել դեռ 2022-ի հուլիսին, երբ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման շուրջ որևէ առաջընթաց չկար։ Արդյոք հաջորդ տարվա սկզբին Անկարան կկատարի շուրջ 3.5 տարվա վաղեմության խոստումը եւ արդյոք Էրդողանի մատնանշած սիմվոլիկ քայլը հենց դրան է վերաբերում։ Թուրքագետ Նելի Մինասյանն ասում է, որ ավելի շատ հավանական է, որ տարեսկզբին սահմանը բացվի երրորդ երկրների քաղաքացիների համար։ Որովհետև տեսեք, երկաթուղու հետ կապված հակաաշխատանքներ, բայց դա արագ աշխատանքներ չեն իրենցից ենթադրում։ Բացած սա սիմվոլիկ չէ, կհամաձայնեք։ Եվ այստեղ էլ սիմվոլիկ մեկ էլ իմ դիտարկմամբ կարող է լինի անի կամուրջի հետ կապված, բայց այստեղից էլ առանձնապես շատ տեղեկություններ չունենք, որ կողմերը կոնկրետ համաձայնության եկել են արդեն ինչ-որ մի գործընթացի շուրջ։ Հետևաբար ես կարծում եմ ավելի շատ հենց սահմանի բացում, սահմանափակ բացում երրորդ երկրների քաղաքացիների համար առաջին փուլով։
Նոյեմբերի վերջին Հայաստանի եւ Թուրքիայի պատվիրակությունները հանդիպել էին սահմանի Ախուրիկ, Աքյակա անցակետում եւ Գյումրիում քննարկել Գյումրի-Կարս երկաթգծի վերականգնման եւ շահագործման ուղղված քայլերը։ Այդ երկաթգիծը չի գործում 90-ականներից։ Ներքաղաքական թեմաներին դառնանք, ինչու է հապաղում դատախազությունը։ Իրավապաշտպանները զուգահեռներ են անցկացնում, ինչքան արագ են իրավապահները կողմնորոշվում, ինչն է հակաօրինական իշխանության քննադատների հայտարարություններում, ինչքան երկար են մտածում, երբ նրանց պաշտպաններին է հարցը վերաբերում։ Գառնիի եկեղեցու բակում կաթողիկոսից ազատվելու բռնի մեթոդ առաջարկած իշխանության համակիրներից մեկի հայտարարությունը դատախազությունը դեռ ուսումնասիրում է։ Ինչ է կարծում, ինչ պիտի լինի, որ նա հեռանա։ Մի հատ քարտը փնկելխին սատկացնել։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի համակիր Գառնեցի Էդվարդ Ստեփանյանն իր այս առաջարկության համար կկանգնի դատարանի առաջ, ինչպես նման խոսքեր արտաբերած ընդդիմադիր հայացքներով քաղաքացիները։ Երեկ Ստեփանյանը ներկա էր գյուղի եկեղեցում վարչապետի մասնակցությամբ պատարագին։ Իշխանական կուսակցության լրատվամիջոցի Սիվիկի լրագրողներ մոտեցել եկեղեցու բակում հավաքվածներին, հարց տվել, այս պատասխանը ստացել ու հրապարակել։ Թող հեռանա։ Ստեփանյանն Գառնիի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարի, համայնքապետարանի ենթակայությամբ գործող կոմունալ տնտեսության աշխատակից է, զբաղվում է ջրաչափերի սպասարկմամբ։ Դատախազությունից ազատությանը հայտնեցին, թե ուսումնասիրում են Ստեփանյանի հայտարարությունը, եթե պարզվի, որ կա հանցակազմ, ապա գործը կուղարկեն քննչական կոմիտե վարույթ նախաձեռնելու համար։ Մինչ դատախազությունը կորոշի Գառնեցի տղամարդու ճակատագիրը, քննչականում ու դատարաններում տասնյակ գործեր կան ընդդիմադիր ճամբարի ներկայացուցիչների դեմ։ Ժամանակներ որ մենք ենք ապրում, ես ճարեմ մանգալը Նիկոլին բռնեմ վիզը փոկեմ։ Ամռան իրավապահներն արագ կողմնորոշվել էին երկքաղաքացի 72-ամյա Ռաֆայել Սարգսյանի դեպքում, երբ վարչապետ Փաշինյանի հասցեին էր արտահայտվել։ Քննչական կոմիտեն մեկ օր անց վարույթ էր նախաձեռնել հոգեկան ներգործության հոդվածով։ Սարգսյանին մեղադրում են սպանության սպառնալիքի համար։ Գործն արդեն դատարանում է։ Նույն արագությամբ ձերբակալել էին նաև Վարձով տան պատշգամբից վարչապետի ուղղությամբ խնձոր նետած արցախցի 72-ամյա Ալբերտ Արստամյանին։ Խնձորը չէր դիպել Փաշինյանին, ոչ մեկը չէր տուժել, Փաշինյանի քաղաքականությունից դժգոհ տարեց տղամարդու արարքը որակվել էր խուլիգանություն։ Չեմ իմացել, որ ստեղ ինքը ինչ է։ Ես եկամ դա ծխախոտ տսայնական, ասում ես ինքնայինք չի։ Հետո տսարիկնա, ասեցի դե ինքնա, ակայրա բողոքի ակցիա արասմյա։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցի կարծիքով, որպեսզի հանրությանը ցույց տան, թե բռնության դեմ են պայքարում, Գառնեցի իշխանամետ տղամարդուն գուցե քավության նոխած դարձնեն։ Ամենասարսափելին այս պատմության մեջ նա էր, որ մարդկանց համար ատելության խոսքը, բռնության կոչերը դարձել են նորմալ։ Մարդիկ կարող են եկեղեցու բակում հնչեցնել բռնության կոչեր եւ համարել իրենց քրիստոնյա եւ համարել, որ իրենք այդ գաղափարների կրողն են։ Եվ սրա մեղավորությունը միանշանակ իշխանություն, հատկապես իշխանություններին է, եւ այս մարդը կդառնա քավության նոխազ, այնինքը կլինի այն անպետքական էլեմենտը, որը ամեն ջանք գործադրեց պաշտպանելու համար իշխանություններին, բայց նաև պարզի է ենթարկվել։ Կարապետյանցի համար քաղաքացու այս վարքագիծը զարմանալի չէ։ Ընդգծում է սիրո ու համերաշխության լոզունգով իշխանության եկած Փաշինյանի թիմը պարբերաբար հակառակն է քարոզում։ Մարդկանց կոչ են անում մասնակցել պատարագներին, բողոքել, երբ պատարագի տեքստում հնչի կաթողիկոսի անունը, այսինքն բախում են հրահրում, կարծում է իրավապաշտպանը։ Կարևոր չի ինչ կգրեն թղթերի մեջ, կարևոր չի ինչ կասեն, կհայտարարեն տեքստերով, շատ ավելի կարևոր է թե կոնկրետ գործողություններով, որվա իշխանությունը իր տարբեր դերակատարներով ինչ գործողություններ է անում։ Օրենքի առջև բոլորը պետք է լինեն հավասար, ընդգծում է իրավապաշտպան Վարդան Հարությունյանն ու հավելում, Գառնեցի տղամարդը պարզապես այս իրականության զոհն է։ Իշխանությունները իրենց գործողություններով վարչապետի գլխավորությամբ, վարչապետի նախաձեռնությամբ, վարչապետի մշակված քայլերի, մշակած մտածված քայլերի հետևանքով երկրում ստեղծել են մի այնպիսի մթնոլորտ, որտեղ տերում է անհանդուրժողականությունը, իրար նկատմամբ եւ ատելություն եւ չարությունը։ Այդ համատեքստում այս կարգի մարդիկ շատ են լինելու, բայց նրանք բոլորը, ես նրանց բոլորին դիտարկում եմ որպես զոհեր։ Իրավապաշտպանները մեկ անգամ չեն հիշեցնում խտրական արդարադատության մասին, երբ իրավապահները ոչ մի հանցակազմ չգտան քաղաքացու երեսին թքած ազգային ժողովի նախագահի եւ ընդդիմադիրների վիզն ու ականջները կտրել սպառնացող իշխանական падգամավոր Արթուր Հովհաննիսյանի գործողություններում։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, մեր լուրերին կարող եք հետևել նաև Ազատության տելեգրամյան ալիքում, իսկ այս ծրագրի երկրորդ մասում առաջարկում եմ դիտել։ Ապելսին 5 հատ, կարալյոկ 5 հատ։ Թոշակը քիչ է, ապրանքը թանկ, ինչպես են թոշակառուները պատրաստվում ամանորի։ Մեր վարչապետն ասել է, ով ինչքան կարա, թող այնքան ուտի։
չկա չուտի չքնի։ Լավ տրանսպորտային ցանցին երևանցիները դեռ ամենակիչը 3 տարի պետք է սպասեն, հնարավոր է նաև 5։ Ունենալու ենք վերջնականացված հանրային տրանսպորտի բարեփոխում։ Ինչ պայմանավորվեցին Թրամփն ու Զելենսկին Մայամիում։ We discussed a lot of things. I was explaining to the president. Հայաստանցի թոշակառուներին պատգամավորների ստացած 3 միլիոն տարեվերջյան գումարը հանգիստ չի տալիս։ Նրանց թոշակն այս տարի էլ չավելացավ, իսկ ամանորյա անգամ ամենահամեստ գնումներն ասում են նախորդ տարվանից ավելի թանկ են նստում։ Անգամ մի քանի հազարն իրենց կյանքը կթեթևացներ։ Ինչպես հայտնի է, կառավարությունում մոտ 600,000 ստացող պատգամավորների գումարը քիչ էին համարել եւ գտել էին այն մոտ 5 անգամ ավելացնելու ձևը հավելավճարի եւ պարգևավճարի տեսքով։ Ներս չեք ասի, այս տարվա ամանորյա գնումներն են ավելի թանկ, թե անցած։ Թանկ են, շատ թանկ են։ Ինչ է կարողացել ձեզ թույլ տալ գնել նոր տարի։ Շատ քիչ եմ առևտուր արել։ Թոշակով ինչքան պիտի անեմ, աղջիկ ջան։ Մի հաց եմ գնել, մի կաթ եւ կանաչ առայժմ։ Ստե ցուցակը շատ բան է ուզում, բայց չի հերիքում։ Ապելսին 5 հատ, կարալյոկ 5 հատ, հատով էլի։ Ես տիկինս տղաս։ Այդպես որ Թոշակը քիչ է, աշխատավարձը քիչ է։ Թոշակը։ Այդ չէր կարելի թոշակները թեկուզ 1000-2000 դրամ ավելացնել, կարելի էր։ Այն 3 միլիոնները չբաժանեին, առանց այն էլ բաժանում են, այսի նոր տարվա նախօրյակն են բաժանում, որ բուդ առնեն, մեզ բուդ պետք չի։ Թոշակառուն, աշխատավարձով ապրող մարդը կարող է իրեն թույլ տալ ունենալ նորմալ միջին ամանորյա սեղան։ Այն էլ միջին։ Նույնիսկ վատը չի կարող, որ մնաց, որ միջինը չի կարող։ Բայ ամեն տարի էլ թանկ այլի բալեց։ Շատ թանկ է, մտնում ես, գժվում ես գներից, երնակ իմանաս ինչեր եմ առել, ամեքից քիչ, չկա որովհետև, չի հերիքում։ Մարը թոշակը, աշխատավարձ։ Վայ, թոշակը, ենքան է թոշակ կտան, ասկի հացի չի հերիքում, հացի երեխեքը չօգնել մենք չենք կարա։ Կարան ամեք իրանց 3 միլիոն օգտագործել, մենք չենք կարա։ Այս տարվա ամանորյա գնումներն են ավելի Այս տարի։ Հիմա շատ թանկ է, շատ։ Օրինակ ինչն է ամենաշատը թանկ։ Մերքերը։ Ապելսինը դարձել է 800, 700, մանդարինը 550, 600։ Ինչ ասես, թոշակառում արդենք յոլա ենք տանում էլի բոլա։ Օրինակ որն է ապրանքն ամենաթանկ։ Ամեն ինչը։ Մի բան չի որ ասես, ամեն ինչ թանկացել է։ Թանկա։ Կարողանում եք ձեզ թույլ տալ գնել այն ամենը, ինչ որ կուզեիք ունենալ ամանորյա սեղան։ Առել ենք, բայց դե այն չի։ Ես կարող եմ, բայց կողքինս չի կարող։ Այսինքն թանկ է։ Այո։ 50,000 թոշակով ինչ կարաս առնես։ Այն ինչ որ կա շնորհակալ եմ։ Չէ, ինչ սիրտս ուզում են էլ առնում ենք։ Այս տարվան ավելի շատ թանկ է։ Ճիշտն ասած հավասար է, ոնց որ բոլոր տարիների նման է։ Թոշակով ապրող մարդը կարող է իրեն թույլ տալ նոր տարուն ունենալ այն ամեն ինչ կուզեր սեղան։ Քիչ, բայց կարա։ Որ շատ չբողոքենք, լավ կլինի։ Ես իշխանությունից դժգոհ չեմ, իրանք ամեն ինչ անում են, որ մարդկանց համար լավ լինի նախ։ Դե հիմա իմ թոշակով չի որոշում գների բարձրացնելը։ Հիմա թոշակառունել ինչ կա թոնրանով յոլա գնա, հիմա մեր վարչապետն ասել է, ով ինչքան կարա թո այնքան ուտի։ Չկա չուտի չքնի։ Իսկ քաղաքապետը կանգառներում ժամեր անցկացնող երևանցիներին ամանորյա հրաշք չխոստացավ։ Ավելին եկել էր ըստ էության ասելու, որ այն նախընտրական խոստումները, որ տվել էին, դրանք իր ու իր թիմի այս կառավարման ժամկետին չեն վերաբերում։ Լավագույն ավանդույթների համաձայն ապագային։
Երևանի հանրային տրանսպորտի բարեփոխումն ավարտին կհասցնեն միայն 3-ից 5 տարի հետո։ Տարեվերջյան ասուլիսի ընթացքում հայտարարեց քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Երևանին անհրաժեշտ ավտոբուսներ չեն գնի նաև 2026-ին։ Հաջորդ տարի պետք է սպասել միայն 45 նոր տրոլեյբուսներին, որոնք անհրաժեշտ շարժակազմի միայն մի փոքր մասն են։ Մենք միջնաժամկետում ձեր ասած 3-ից 5 տարի հետո ունենալու ենք վերջնականացված հանրային տրանսպորտի բարեփոխում, ունենալու ենք ամբողջական շարժակազմ։ 45 նոր տրոլեյբուսները Երևանում կլինեն հաջորդ տարվա առաջին կեսին։ Դրանք կփոխարինեն այժմ երթուղիներ սպասարկող հին շարժակազմը։ Տրոլեյբուսների այս խմբականակը ոչ թե հատուկ հենց այդ նպատակով հատկացված միջոցներից գնեցին, այլ ի սկզբանե մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման համար առանձնացված բյուջեից։ Մեզ դեռևս հարկավոր է բացի այս 45 տրոլեյբուսից, եթե չեմ սխալվում, մինչև եւս 30 տրոլեյբուսներ 12 մետրանոց եւ մեզ դեռևս պետք է լինելու մեծ ծավալով 249 հատ 18 մետրանոց ավտոբուսներ։ Տարբեր միջոցառումների համար միլիոնավոր դոլարներ ծախսող քաղաքապետարանն առաջիկայում ավտոբուսային պարկը համալրել չի պատրաստվում։ Երևանցիները դեռ առնվազն մի քանի տարի գուցե ստիպված լինեն օրվա պիկ ժամերին հաղթահարել դժվարություններն ու տրանսպորտում գոնե մեկ ոտքի տեղ գտնել։ Շատ դժվարությամբ մտավ, թևը դուրս մնաց։ Այս կանգառը քաղաքապետարանից հեռու չէ, տեսանյութն էլ թարմ է։ Ամանորյա միջոցառումից գլխավոր տոնածառի լույսերի վառման արարողությունից հետո մեծ թվով քաղաքացիներ պարզապես դրսում էին մնացել։ Ավտոբուսներում մեկ ոտքի տեղ գտնելու խնդիրն այդ օրը չլուծվեց։ Իսկ բուն միջոցառման համար ծախսված միլիոններով կարելի էր առնվազն մի քանի նոր ավտոբուս գնել։ Այս քննադատությունը, սակայն, քաղաքային իշխանությունները երբեք չեն ընդունում։ Նոր շարժակազմի ձեռքբերումը, սակայն, անհրաժեշտ փոփոխությունների մի մասն է։ Քաղաքապետը թվարկում էր նաև այս տարվա ընթացքում կատարած աշխատանքները։ Ավտոբուսային գծեր են առանձնացվել։ Տասնյակ կանգառներում տեղադրված մոնիտորներով հնարավոր է տեսնել, թե երբ կհասնի ավտոբուսը։ Այս բարեփոխումը առայժմ փոքր թվով կանգառներ է հասել։ Հիմնականում սրանք են կանգառասարաններն են, որից ամենաշատ մարդն է օգտվում, հիմնականում նրանք գտնում են կենտրոն վարչական շրջանում, այսինքն ամենաշատ մարդկանց կուտակումները, ավտոբուսների կուտակումները, որտեղ որ ունենք, առաջնահերթությունը այդպես է որոշում, այս պայդրությամբ մոտավորապես 40 կանգառասարաններում ունենք այս ծրագիրը իրականացված։ Այս իշխանությունների գլխավոր խոստումներից մեկին մետրոյի Աջափնյակ կայարանին քաղաքացիները նույնպես մի քանի տարի կսպասեն։ Շինարարության մոտալուտ մեկնարկն արդեն մի քանի տարի ազդարարող քաղաքապետ Տիգրան Ավինյանը չի թաքցնում։ 3-ից 4 տարի անցել առայժմ չմեկնարկած շինարարությունը դեռ ընթացքի մեջ կլինի։ Բառացիորեն 2 օրից առողջապահության պարտադիր ապահովագրությունը կմտնի ուժի մեջ, բայց հարցերը շատ են ընդ որում թե քաղաքացիների, թե նրանց ապահովագրական փաթեթ տրամադրած ընկերությունների մոտ։ Հունվարի 1-ից մեկնարկող առողջության համընդհանուր ապահովագրությանն ընդառաջ շատ գործատուներ դեռ ֆեյսբուքյան փակ խմբերում միմյանցից են հետաքրքրվում, ինչպես վճարեն իրենց աշխատակիցների ապահովագրության համար, հատկապես այն դեպքերում, երբ արդեն պայմանագրեր ունեն ապահովագրական մասնավոր ընկերությունների հետ։ Առողջության համընդհանուր ապահովագրության հիմնադրամի տնօրեն Սամվել Խարազյանն ազատությանն ասաց, գործատուները կարող են ընտրել մի քանի տարբերակ, օրինակ դիմել մասնավոր ապահովագրականներին եւ վերանայել իրենց փաթեթները։ Եթե այդ փաթեթի արժեքը 129 տարեկան 129,600 դրամից ավել է, ուրեմն այդ դեպքում պետքա դիմի մասնավոր ապահովագրական ընկերությանը, խնդրի ասի, եկեք այդ ձեր փաթեթը վերակառուցեք, հա, որովհետև արդեն իսկ այն փաթեթում, որը որ իրենք ունեն, ես վստահ եմ, որ ընդգրկված են այն ծառայությունները, որոնք որ մատուցվում է համընդհանուր ապահովագրության շրջանակներում։ Վերակառուցման արդյունքում պետք է արդեն պայմանավորվեն կազմակերպության հետ, թե ինչպիսի փաթեթի կառուցվածք են առաջարկում իրենց։ Հայաստանում առողջապահական ապահովագրության փաթեթներ վաճառող 7 ընկերություն կա։ Շուկայի մոտ 32%-ը ծածկող FS ապահովագրական ընկերությունում ասում են, պատրաստ են համագործակցել նախարարության հետ։ Գլխավոր գործադիր տնօրեն Արևշատ Մելիքսեթյանից հետաքրքրվեցինք առողջության համընդհանուր ապահովագրության հիմնադրամի տնօրենի առաջարկած տարբերակի շուրջ քննարկումներ
հանդիպումներ ունեցել են իրեն շահառուների հետ, ասաց նրանք դեռ սպասողական փուլում են։ Ունենք այդպիսի քննարկումներ, բայց դեռևս վաղ է դրա մասին խոսել։ Գործատուներն էլ են դա հասկանում, ինչու, որովհետև ենթադրել, որ այս պետական փաթեթը, բազային փաթեթը կփակի իրանց ցանկությունները 100% դեռ պետք է ապացուցվի։ Եթե կա վիրահատություն, օրինակ, քույրեղեքի վիրահատություն, բազային փաթեթում նախատեսված է որպես վիրահատական միջամտություն եւ կա այդ նույն վիրահատական ծածկույթը մասնավոր փաթեթներում համընկնում են, բայց բացի վիրահատության փուլից նաեւ մասնավոր ընկերությունները որոշակի այլ ծառայություններ են գումարում այդ վիրահատության ընթացքում։ Եվ գործատուները ինչքանով են պատրաստ այդ այլ ծառայությունները ստանան միայն սա ջնջելով այդ տողը դեռ բաց է։ Առաջին փուլում համակարգից կարող է օգտվել 1,600,000 մարդ։ Պետությունը վճարելու է մինչև 18 տարեկան երեխաների, 65 տարին լրացած քաղաքացիների, 18-ից 65 տարեկան հաշմանդամության առաջինից երրորդ խմբերում ընդգրկվածների եւ անապահովության 28 ու ավելի միավոր ունեցողների համար։ 200,000 դրամ եւ ավելի աշխատավարձ ստացողները նույնպես 2026-ից կօգտվեն պետական այս փաթեթից, բայց նրանց համար պետությունը չի վճարի, այլ հենց իրենք։ Առողջության համընդհանուր ապահովագրության հիմնադրամի տնօրեն Խարազյանի պնդմամբ գործատուներն իրենց հետ կապի մեջ են, հատկապես փաթեթներ ընտրելու հարցում։ Մենք բազմաթիվ գործատուներից ստացել ենք գրություններ, որոնցով նրանք խնդրել են իրենց ներկայացնել առողջության համընդհանուր ապահովագրության փաթեթը, որպեսզի նրանք իրենց մասնավոր ապահովագրական ընկերությունների հետ կնքվող պայմանագրերում փորձեն ներառել այնպիսի ծառայություններ, որոնք որ այս հիմնական ծառայությունների փաթեթով չեն ներառվելու։ Առողջության համընդհանուր ապահովագրական փաթեթում ըստ պատասխանատուների ներառված են Հայաստանում մահացության բարձր թվեր արձանագրած հիվանդությունների կանխարգելումը, նախնական զննումներն ու բուժումները, այդուհանդերձ այն համարվում է բազային։ Նախարարը պնդում է, թանկարժեք մի շարք այլ բուժումներ, վիրահատություններ ու սկրինինգներ նույնպես կան ցուցակում։ FS-ի տնօրենից հետաքրքրվեցինք, քանի գործատու է դիմել իրենց, որ ծառայությունների ցանկերում վերանայումներ անեն, հատկապես եթե կրկնվող ծառայություններ լինելու են երկու փաթեթներում էլ։ Գործող պայմանագրերը ոչ մեկ չի դադարեցրել FS ընկերությունը, բոլորը շարունակում են 1 եւ երկրորդ այն ընկերություններում պայմանագրերը ավարտվում էր դեկտեմբերի 31-ին կամ հունվարին, մեծ մասը վերակնքել է, արդեն են հաջորդ 26 թվականի համար եւ ընթացքում կհասկանանք ոնց է ինտեգրվում արդեն պարտադիր բազայինի հետ։ Օրինակ, դա ատամնաբուժական ծառայություններն են, ակնաբուժական ծառայություններն են, ծննդօգնության հետ կապված փուլեր, կան ուղղվածություններ, որտեղ կան լիմիտներ, օրինակ քիմիոթերապիան սահմանափակված է գումարով, ստենտավորումը սահմանափակված է 3 ստենտով, այսինքն մարդկանց համար ակտուալ է եւ պահանջարկ կա դեռ ձեռք բերել հավելյալ փաթեթներ։ Իրենց աշխատակիցների համար FS Insurance-ից առողջապահական ապահովագրության փաթեթներ գնաց IT ընկերություններից մեկը, որը շուրջ 1000 աշխատակից ունի, որոշել է առայժմ վերանայումներ չանել ըստ բազային փաթեթի։ Քանի դեռ 2026-ին պետությունը սուբսիդավորման որոշ ծրագրերով ամսական 10,900 դրամն ամբողջությամբ չի գանձում, որոշ ընկերություններ որոշել են օգտվելով այդ հնարավորությունից պետական պարտադիրից բացի շարունակել օգտվել մասնավորից նույն փաթեթներով։ Խոսքն այնպես ընկերությունների մասին է այս դեպքում, որոնց աշխատակիցները 500,000 դրամից ավելի աշխատավարձ են ստանում։ Այս դեպքում սուբսիդիաները հանած նրանց մնում է վճարել մինչև 4500 դրամ։ Ասում եմ, մեր աշխատակիցները ասել են շարունակենք զուգահեռ մենք կվճարենք, դուք էլ մեր համար շարունակեք նույն փաթեթները գնել։ Կան իհարկե գործատներ, որ ասում է պետք է աշխատավարձի վերանայում անենք, բարձրացնենք այդ 4500 դրամի մասով, որ մարդկանց եկամուտը չնվազի։ Արևշատ Մելիքսեթյանն ուսումնասիրելով եվրոպական մի շարք երկրների օրինակներ, ասում է չկա մի այնպիսի երկիր, որտեղ պետական ապահովագրությունը գործարկելուց հետո մասնավորները փակվեն։ Օրինակ եվրոպական Շենգենյան 27 երկրներում եթե համեմատենք, բոլոր տեղերը կա բազային փաթեթ եւ մասնավոր փաթեթներ։ Շատ տեղերում կրկնվում են ծառայությունները եւ երբ որ քննարկում ենք կամ փորձը նայում ենք ինչի, դա գալիս է նաեւ ընդհանուր առողջապահական համակարգից, թե հերթերի կառավարման համակարգից։ Օրինակ, երբ որ կա պլանային եւ էքստրեմնի վիրահատություններ, պլանայինները մեկ-մեկ լինում է մի քանի ամիս հետո է պլանավորվում, բայց մարդը ցանկություն ունի այսօր։ Այդ դեպքում իր մասնավոր փաթեթն է աշխատում եւ այլ հիվանդանոցում, այլ գնագոյացմամբ
ստանում է այդ ծառայությունը։ Առողջապահության նախարարությունը պատրաստվում է համագործակցել մասնավոր ապահովագրական ընկերությունների հետ։ Օրինակ շահառուների տվյալների բազան նրանց փոխանցելով, եթե վերջիններս համաձայն են իհարկե։ Ազատության տեղեկություններով գործող 7 ընկերություններից միայն 3-ն է համաձայնել համագործակցել նախարարության հետ։ Միջազգային թեմաների մասին հանգստյան օրերին ակտիվ դիվանագիտական զարգացումներ էին Ուկրաինայի շուրջ։ Նախ Թրամփ-Պուտին հեռախոսազրույց, ապա Թրամփ-Զելենսկի հանդիպում Մայամիում։ Լավատեսական հայտարարություններին զուգահեռ, սակայն անորոշ է մնում Դոնբասի հարցը, որից Ռուսաստանը չի հրաժարվում։ Ավելին, Ռուսաստանի նախագահը ժամեր առաջ հայտարարել է, որ հարձակումը Ուկրաինայում պետք է շարունակվի։ Ֆլորիդայում 3 ժամ բանակցելուց հետո Միացյալ Նահանգների եւ Ուկրաինայի նախագահները հայտարարել են, որ խաղաղության հասնելու ուղղությամբ զգալի առաջընթաց են գրանցել։ Սակայն գլխավոր հարցերից մեկը տարածքների հարցը մնում է չլուծված։ Ռուսաստանը պահանջում է Դոնբասը, ինչին Ուկրաինան դեմ է։ Մար-a-Լագոյի իր առանձնատանը կայացած հանդիպումից հետո Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ բանակցությունները հրաշալի են անցել եւ Վլադիմիր Զելենսկիի հետ ունեցել է հիանալի զրույց, որը շատ ավելի է մոտեցրել պատերազմի ավարտը։ Ըստ նրա, կողմերը համաձայնել են հարցերի մոտ 95%-ի շուրջ։ Կարող են շատ մոտ լինել կարգավորմանը, կան 1 կամ 2 շատ խնդրահարույց դժվար հարցեր, բայց կարծում եմ մենք շատ լավ աշխատանք ենք անում։ Այսօր մեծ առաջընթաց են գրանցել։ Զելենսկին, որը հանդիպումից առաջ հայտարարել էր, թե շատ բան կարող է որոշվել մինչև նոր տարի, ասել է, որ մեծ առաջընթաց կա։ Դոնբասի հարցը սակայն մնում է չլուծված, նշել է նա, հավելելով, որ երկարաժամկետ խաղաղության հասնելու ճանապարհին գլխավորը անվտանգության երաշխիքներն են, որոնց շուրջ գրեթե ամբողջական համաձայնություն կա։ Իսկ Ուկրաինայի վերականգնման ծրագիրը վերջնական փուլում է։ Առաջնորդները պայմանավորվել են, որ թիմերը կհանդիպեն հաջորդ շաբաթ քննարկված բոլոր հարցերը վերջնականապես լուծելու համար, ասել է Զելենսկին, հավելելով, որ խաղաղության ծրագիրը կարող է հաստատվել կամ հանրաքվեով, կամ խորհրդարանի կողմից։ Մենք կարող ենք հանրաքվե անցկացնել այս ծրագրի ցանկացած կետի վերաբերյալ, սա կարևորագույն հարցերից մեկն է, կամ կարող ենք օգտագործել խորհրդանում քվեարկելու հնարավորությունը, օրենքով սահմանված կարգով։ Այսօր էլ Զելենսկին հայտարարել է, որ խաղաղության համաձայնագիրը պետք է ստորագրեն Ուկրաինան, Միացյալ Նահանգները, Ռուսաստանն ու Եվրոպան, իսկ Ռուսաստանի հետ հանդիպում կկայանա, եթե Միացյալ Նահանգներն ու Եվրոպան համաձայնեն խաղաղության համաձայնագրի շուրջ։ Նա նաև հայտնել է, որ առաջարկվող փաստաթղթով ԱՄՆ-ն պարտավորվում է անվտանգության երաշխիքներ տրամադրել 15 տարի, թեև ինքը 30-ից 50 տարի էր խնդրել։ Զելենսկին նաև ասել է, որ երկրում ռազմական դրությունը կհանվի միայն, երբ անվտանգության երաշխիքներն ամրագրվեն փաստաթղթերով, քանզի առանց դրա կստացվի, որ պատերազմը փաստացի չի ավարտվել։ Նման հարևանի պարագայում ագրեսիայի կրկնվելու ռիսկ կա, բացատրել է նա։ Զելենսկիի հետ հանդիպումից առաջ Թրամփը 1 ժամից ավելի հեռախոսազրույցեր ունեցել Վլադիմիր Պուտինի հետ, զրույցը որակելով շատ արդյունավետ։ Ուկրաինայի նախագահի հետ մամուլի ասուլիսին էլ Սպիտակ տան ղեկավարն ասել է, թե Պուտինը լուրջ է տրամադրված խաղաղություն հաստատելու հարցում եւ մտադիր է օգնել, որ Ուկրաինան հաջողի։ Թրամփի այս խոսքերի ժամանակ Զելենսկին ժպտում էր դիմախաղով ցույց տալով, որ թերահավատ է։ ԱՄՆ նախագահը նաև նշել է, որ Պուտինի հետ քննարկել է նաև Ռուսաստանի կողմից գրաված Զապորոժիեի ատոմակայանի ճակատագիրը, ասելով, որ Ռուսաստանն Ուկրաինայի հետ աշխատում է այս հարցի ուղղությամբ։ Կրեմլի խոսնակն արձագանքել է Թրամփին, հայտարարելով, որ համաձայն են, որ խաղաղության գործարքը մոտ է, սակայն Ուկրաինան պետք է իր զորքը դուրս բերի Դոնբասից, հայտարարել է Դմիտրի Պեսկովը։ Ըստ նրա, առաջիկայում դարձյալ Թրամփ-Պուտին հեռախոսազրույց կլինի։ Երեկ էլ Ռուսաստանի նախագահի օգնականն էր մանրամասներ ներկայացրել Թրամփ-Պուտին հեռախոսազրույցից։ Ըստ Յուրի Ուշակովի, առաջնորդները համաձայն են, որ հանրաքվեի նախապատրաստման նպատակով հրադադարը, որն առաջարկում են Եվրոպան եւ Ուկրաինան, միայն կերկարաձգի հակամարտությունը եւ հղի է ռազմական գործողությունների վերսկսման վտանգով։ Նա նաեւ ասել է, որ Ուկրաինան պետք է մեջբերում համարձակ, քաղաքականապես պատասխանատու որոշում կայացնի Դոնբասի հարցում։ Հաշվի առնելով առաջնագծում փոփոխվող իրավիճակը, ուկրաինական ռեժիմի կողմից խելամիտ կլիներ անհապաղ կայացնել այս որոշումը Դոնբասի վերաբերյալ։ Ուշակովը նաև հայտնել է, որ կողմերը պայմանավորվել են աշխատանքային խմբեր ստեղծել խաղաղության համաձայնագիրը կնքելու համար։ Խմբերից մեկը կկենտրոնանա անվտանգային, մյուսը տնտեսական հարցերի վրա։ Երեկվա համատեղ ասուլիսից հետո Թրամփն ու Զելենսկին հանդիպման արդյունքները տեսակապով քննարկել են եվրոպական երկրների առաջնորդների հետ։ Ավելի ուշ Եվրահանձնաժողովի նախագահը հայտարարել է, որ Եվրոպան կշարունակի համագործակցությունը ձեռք բերված առաջընթացն ամրապնդելու համար։ Այս ջանքերում ամենակարևորն այն է, որ առաջին իսկ օրվանից անվտանգության անսասան երաշխիքներ ապահովեն, սոցցանցում գրել է Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Ուկրաինացիները սակայն թերահավատ են, որ առաջիկայում խաղաղություն կհաստատվի։
Ему территория Донбасса. Պուտինին տարածք պետք չէ, նրան Դոնբասը պետք չէ, նա ուզում է ոչնչացնել ուկրաինացիներին, նա մեզ ոչնչացնում է որպես ազգ, տարածքները նրա համար սկզբունքային հարց են։ А территории ему уже принципиально. Եվ քիչ առաջ հայտնի դարձավ, որ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի նախագահներ Դոնալդ Թրամփն ու Վլադիմիր Պուտինը դարձյալ հեռախոսազրույց են ունեցել երկրորդը վերջին 24 ժամերի ընթացքում։ Նախագահ Թրամփը ավարտել է Ուկրաինային նվիրված դրական զրույցը Պուտինի հետ, X-ի իր օգտահաշվում քիչ առաջ գրել է Սպիտակ տան խոսնակը։ Սրան զուգահեռ Ռուսաստանի արտգործնախարարը պնդել է, թե անցած գիշեր Կիևի վարչակազմը գրոհ է իրականացրել Ռուսաստանի նախագահի Նովգորոդի մարզում գտնվող նստավայրի ուղղությամբ։ Ուկրաինական կողմի այս քայլը անպատասխան չի մնա, սպառնացել է Լավրովը։ Սրան արձագանքել է Ուկրաինայի նախագահը Լավրովի պնդումը, մեջբերեմ հերթական սուտը որակելով։ Վլադիմիր Զելենսկին կանխատեսել է, որ նման հայտարարություններով Ռուսաստանը հող է նախապատրաստում Կիևում տեղակայված պետական շենքերի վրա հարձակման համար։ Մոսկվան ցանկանում է զրոյացնել այն առաջընթացը, որ ձեռք է բերվել նախորդին Մայամիում կայացած բանակցությունների ժամանակ, ասել է Ուկրաինայի նախագահը։ Սրանք էին թողարկման թեմաները, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ազատություն.am կայքում մեր լրահոսը անընդհատ թարմացվում է, սոցցանցերի մեր էջերում նույնպես հետևեք, հաջողություն։